Եվ իրականացնել համանման գործողություններ, հանրապետությունը պատրաստվում է տնում են նոր հանցագործություններ։ Եվ նույն ժամանակ վստահ ենք, որ այս հանրապետությունը միայն Ադրբեջան չէ, որ տեսնում է, եւ գլոբալ աշխարհում տեղի ունեցող իրադարձությունների համատեքստում լատինական ընտրությունների զարգացման օրինակ։ Նմանատիպ գործողություններ պետք է ունենան ապագայում, հանցագործներ հաստատել պարտի։ Ուստի կոչ ենք անում ձեզ հրապարակային օրենքը առադառնալ Գիտեք, ես միշտ ասում որ մեր իրավունքների առաջին պաշտպանը եւ այս իրավունքների առաջին պաշտպանը մենք ենք, այսինքն մենք պիտի պատրաստենք բոլոր գործընկերներին Հայաստանի Հանրապետության գետի դիակտիվ օգտագործման համար։ Ազատություն եւ իրենց դիրքորոշումը հայտնեն վերաբերում է թե քաղաքականի այս բանի Հայաստանի Հանրապետության բաղող թե Ռիդա որ ես անվանում եմ քաղաքական ժողովրդավարություն իրականության որ մենք հիմա բայց իշխանությունը համատարած չի ասում դե իշխանությունը նաև ասում է որ տավուշում մեր սուվերեն առաջնորդները չեն։ Ես կարծում եմ, որ իշխանության ոսկերը եւ իշխանության ավելի ուշ ստերը արդեն ժամանակներով են սլերի վերջնի եւ այդ վերջնի օրը պիտի մի քիչ համարտայության, որովհետեւ այն մանդատը, որը տրվել է այս իշխանությունը, էլ ավելի լավ հայրենի, էլ ավելի ապահով ազատագրված Արցախ ստացված հատուկ եւ շուշ ունենալու համար, իրենք արելի ստելով ուղղել են այս հստակության մանդատը եւ հակառակը հիմա է Հայաստանի Հանրապետության սուվերեն տարածքի ճշտողությունը։ Մենք մի փոքր ուշ մի արցանք, ի՞նչ եք պահանջում գլխավոր քարտուղարից ձեր պահանջը։ Պահանջը շատ հստակ է, արձանագրելի որ այո, Հայաստանի Հանրապետության ազատ ռուսկի իրավունքի դաշնակցող քաղաքացիները հետապնդում են քաղաքական հիմքերը եւ հետեւաբար իրենք քաղաքական ռուսկ մանդատն են։ Տավուշում շատ մարդական են դրանց, մարդիկ հասկանում են տավուշը, հատկապես հիմնակավայրերում, որտեղ այցելել ղեկավարը եւ համոզում է մարդկանց, որ մեկ երկու ուշը ազատություն, ինչպես որ իրենք գիտեն այդ մասին, իրենք ցավալիորեն հույս չունեն, որ այս պետությունը փորձում են ընդդաշնակական փորձում են ինքնակազմվում են եւ ես կարծում եմ որ այս շրջապատում չափազանց կարևոր է որ մենք հասկանանք որ Հայաստանի Հանրապետության սուվերեն տարածքի պաշտպան եւ անվտանգային համակարգի ստեղծող մտահոգությունը եւ մենք պիտի քաղաքացիները ասում են որ քսի նրանց համար բարձրի թե այսպես են այստեղ հավաքվել այս շենքը դիմացի շենքը մարդոր կարարության շենքը Եվրոպայի բորդի ցավոր քարտուղարը դա դեպիս բայց եկավ որպեսզի հանդիպի Հայաստանի մարդոր կարարությանը եւ մենք այստեղ ենք երկու պատճառով առաջինը որպեսզի հիշեցնենք որ Հայաստանում
Երևանի բարձրյուն քա բարտակյանն եւ Եվրոպայի խորհուրդը լուր է այս ամբողջապես։ Եվրոպայի խորհուրդը տարիներ շարունակ Բանը գոլ է եւ նաեւ խոշոր հարցերով։ Վստահեմ, ինձ մտահոգություն մեզ է հայտնի։ Եվ սա շատ հստակ է։ Ինձ խորհուրդ մեզ է հայտնի։ Բանը Հիմա երկրորդ դասական առումով Եվրոպայի խորհուրդը դավթը հաստատել է բարին եւ հոգու համապատասխանող իրավիճակներով։ Այս շրջանում մենք ունենք դասական քաղաքական բարտակյալներ, որոնք ժողովի համապատասխանում են քաղաքական բարտակյալի